icraat aldı. Vaj vaj zehir ne lüks. Ben ki şat heta kırkçı challenge'ım. Ben ki esima kabatsatırım hangi kanunlara. Ben ki uremen yespiti açkiret fakem nünelde. Hinga kanan kam tasmek metranos ketit petke harvatsın dar pasın. Of şat gol kapet aynı. Ahtelo ahtelo. Ay ne silo. Yes basın ses bağladım ahtel. Yereki sevmek biraz. Mek. Yerku. Yerek. Yes kısmı. Ben hima kapımın karşı gelip Edcan. Husam çez testnum. Kartmur çez lava. Te eli. Kuzena ittena. Mi ki zikem testnum. Çe lava. Hima hink kail heten gönüm. Yerek. Çors. Hink. Ha, մեկ կրուկ պետք է պատածենք։ Ահա։ Բայց գնդակը որ կոմնա։ Գնդակը դիմաց է տա հիմա։ Գոլ չէ։ Շատ սուրխը պի։ Հա, շատ։ Շատ։ Անջա։ Հա։ Չի երևում, չէ։ Չէ, չէ։ Հաստատ։ Չէ, երկը չի երևում։ Ախպեր ու՞ր է։ Հեսա։ Էդ կո։ Հա։ Հա, հեսա։ Հինգը քայլ։ 1 2 3 4 5 լավա։ Լավա։ Կան իմ հատ փորձնեմ քեզ։ Ես նույն ձև հարցնեմ գնդակը որ կողնա։ Համարյա։ Հանե։ Բայց կպա գնդակին կարևորը։ Կարևորը գնդակին կպա անդրադառնա։ Բայց ես էդ է չարեցի էլի։ Ահա։ Իսկ լավա, չէ՞ ձգ։ Հա, շատ լավա։ Հիմա գնդակը չէ, մի քիչ առաջ, մի քիչ առաջ, այդ գնացինք 5 քայլ հետ, 1 2 3 4 5 պտույտ կարող ենք, է չէ լավ, էս իսկը կայֆավոր տեսելու մեր, բայց ինչի 3 քայլ արեցին, 5 քայլ էր հետ գնացը, շատ հեռու էր գնդակը, ահա ուղիղ, այս է գնդակը, а հետ գնամ հիմ քայլ 1 2 3 4 5 կարող ես գոլ լուրջ եք ասում ապրես անդո ջան որ խզարում ես լուրջ եմ ասում այդ ինչ չեք ընդունի հավաքական անենց արա որ տակից տենաս դու չէ չի երևան հայտարակ չունենք էլի անջան սեպտեմբերի 2-ին պատրաստ կնես խաղին իհարկե Ես անձամբ կապարոսի հետ խոսամ։ 5 քայլ հետ 1 2 3 4 5 պտույտ։ Պտույտ, պտույտ, պտույտ։ Շատ լավ է։ Բան պատրաստ ես։ Բայց գնդակին դու ձեռ տվիր։ Չէ, չէ, մի փո բան, բայց սպիտակի վրա եմ դերը։ Հա։ Հա։ 3 4 Էդ ստացվեց, էլի ստացվեց։ Համաձայնես, հիմա ես 2 կրուկ պտի փորձեմ։ 6 սիրո։ Գնդակը հեսա։ Ուրա։ Ուրա գնդակը։ Գնդակը։ Ահա, հեսա, լավ։ Ահա, ես 1, 2, ուղի գնամ, էլի 4 5։ Ահա։ Որ գրուկ սփռած։ Ես որ հասկանում գնդակի ուղղությունը ուրա, ես եմ երևի։ Կապա բայց չէ գնդակ։ Հա։ Բա ուրա։ 1-0 կերում եմ։ Եսը պետք է 2 կրուկ պատատեմ։ Մտամ կարում եմ ես նորմալ խփել 1-ը 2 կրուկ։ 5 քայլ հետ 1 2 3 4 5։ Հիմա պատատում ենք 2 կրուկ։ 1 միացած հաս 2 միացած ու տեղն։ Ահա։ Չէ, սենց ախպեր։ Գնդակը մի փոքր բան անեմ 1 վարկյան։ Խնդրեմ։ 3 գնաց։ Չէ, լրիվ ուրիշտեղ գնաց, ախպեր, ես լրիվ թարս էիր կային դու։ Ասկուս գնդակի հետ։ Չէ, հիմա։ Չէ, սենց։ Չէ, ես կապ, ես բան անենք, ես ի դաղալություն եմ, հա։ Սենց չի լինում, հա։ Սենց չի լինում, լավ, հիմա ես եմ։ Բայց ամեն դեպքում դեռ հաղթում եմ, ես։
Կարո՞ղ եմ։ Կարո՞ղ ես։ Ոբես ես կպտում եմ, ինչի՞ սա։ Ավոտև տեն մը տակիս։ Անկեղծ ասեմ, հա, ինա դու ես չեմ անում, հա, ճիշտ ասած չեմ հասկանում, ինչի՞ չեմ կարում գոնե գնդակին կպնեմ։ Ես է իրականում չեմ հասկանում, ինչի՞ եմ գնդակին կպնում, բայց գոնե գնդակին, ես իկանեմ չփռամ։ Հա, իհարկե։ Ես հուսա մյուս խաղին, Հայաստան ու հետա խաղալու մյուսը։ Հայաստանը Մակեդոնիայի հետ։ Ես հուսամ գոնե բանում կառավարական բանում կնստած կլինեմ։ Իսկ ինձ հետաքրքիր է, ինչ կասես Հայաստանի հավաքականի վերջի 3 խաղերի մասին։ Միանշանակ դրական կարծիք ունեմ։ Եվ ես հուսամ, որ մենք կմտնենք աշխարհի առաջնություն։ Հուսամ, որ համոզված եմ, ավելին ասեմ, ու լավը լինի։ Այս անգամ չենք պատտվում։ Չէ, այս անգամ ես չեմ պատտվում։ Այո։ Կարող ենք։ Կպար գնդակին այս անգամ, բայց գոլ չէր։ Դուր գնաց, այն կողմ գնաց։ Հա, այն կողմ գնաց, այո, այն կողմ գնաց։ Ճիշտ է։ Ես կարծում եմ վերջինն է, հա։ Գոնե, հա։ Ահա, ուրա։ Այս, չէ, այդ։ Ահա։ Այս։ Ես վերջին։ Որը գնում չորս։ Ահա։ 1 2 3 4 5 Ես չպտտվեմ, չպտտվեմ։ Չէ, դու կարաս չպտտվես։ Ես վստահ եմ գոլ ես անել։ Ինձ էլ այդպես թվում։ Գոլ։ Գոլ, հա։ 2-0-ը պրծնելու է ուրեմն Մակեդոնիայի։ Վերջացավ։ Վերջի գոլն էլ դու ես անելու։ Փաստորեն Մակեդոնիան, չէ, Հայաստանը կրեց։ Հայաստանը գրեց Մակեդոնիային, էլի։ Պարտադիր 2-0։ Ես ինա դու չէի խփում, որ Հայաստանը գրեց։ Համենիրական ինա դու չէիր խփում։ Չէ, չէ, անկեղծ չկարեց ա խփել։ Էս շալըս, շարֆըս ա, սենց անենք, ըհը։ Այսպիսով ավարտվեց մեր չելենջը, չնայած ես պարտվեցի 2-0 հաշվով, բայց Անդոն ինչ ասես, գլխի սարկեց։ Պաշմեմ բոլորին։ Մենք ենք գույցով։ Անդո ջան, շատ-շատ շնորհակալություն։ Հրավերն ընդունելու համար մեզ շատ հաճելի էր քո այդ challenge-ին մասնակցել։ Ես քեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Շնորհակալ եմ։ Թե դերասանական, թե ընդհանուր քո բիզնեսի բանը։ Բիզնեսի անկապելի բիզնես։ Մի խոսքով շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար, ապրեք, հետաքրքիր հաճելի ժամանակ անցկացրեցինք։